55 կիլոգրամ քաշային կարգ Մանվել Խաչատրյանի առաջին մրցակիցը թուրք Մոհամեդ Չակիրն է։ 60 կիլոգրամ քաշային կարգ Հրաչյա Պողոսյանի առաջին մրցակիցը ուկրաինացի Վլադիսլավ Կուսկոն է։ 63 կիլոգրամ քաշային կարգ Կարեն Ասլանյանը կմրցի Սերգեյ Եմելին Ռուսաստան, Լերի Աբուլաձե Վրաստան զույգի հաղթողի դեմ։ 67 կիլոգրամ քաշային կարգ Սլավիկ Գալստյանի առաջին մրցակիցը Մոհամեդ Կոշկարն է Ղազախստանից։ 72 կիլոգրամ քաշային կարգ Գոռ Խաչատրյանի առաջին մրցակիցը Լուիս Բարիոսն է Հոնդուրասից։ 77 կիլոգրամ քաշային կարգ Մալխաս Ամոյանի առաջին մրցակիցը ԱՄՆ-ի ներկայացուցիչ Քամալ Բեյն է։ 82 կիլոգրամ քաշային կարգ Սամվել Գրիգորյանի առաջին մրցակիցը Ռուսաստանը ներկայացնող Ատլետ Յուլուբաևն է։ 87 կիլոգրամ քաշային կարգ Վիգեն Նազարյանի առաջին մրցակիցը ներկայացնում է Նորվեգիան՝ Էքսաուս Մակուբու։ 97 կիլոգրամ քաշային կարգ Արթուր Ալեքսանյանի առաջին մրցակիցը կլինի Աբդուլկադիր Թուրքիա, Ձեգանգ Վանգ Չինաստան զույգի հաղթողը։ 130 կիլոգրամ Ռազմիկ Քուրդյանի առաջին մրցակիցը կլինի Ադրբեջանը ներկայացնող Բեկա Կանդելակին։